2021 թվականին Արցախում արձանագրվել է հանցագործության 1711 դեպք, այն 430-ով երազանցում է 2020-ին գրանցված հանցագործությունների թվին։ Գլխավոր դատախազի խոսքով մի շարք հանցագործություններ կատարվել էին ավելի վաղ, բայց դրանք իրապահները նախորդ տարի են բացահայտել։ 1711 հանցագործությունից 407-ը թեև արձանագրվել էր 2021 թվականին, բայց կատարվել էր 2020 թվականին։ Հաշվետու տարում արձանագրված հանցագործությունների թվում ներառված են նաև Արցախի Հանրապետության քրեական օրենսգրքի 254/1 հոդվածով նախատեսված առարկները, որպիսի գործողությունը 2020 թվականին քրեական օրենսգրքով հետապնդելի առարկ չէր հանդիսանում։ Այսպիսով, եթե 2021 թվականին արձանագրված 1711 հանցագործությունից հանենք 2020 թվականին կատարված 407 դեպքը և քրեական օրենսգրքի 254/1 հոդվածով նախատեսված 246 դեպքը, ապա կարող ենք փաստել, որ 2020 թվականի համեմատությամբ ունենք ոչ թե հանցավորության աճ, այլ նվազում։ Բարձր վտանգավորությամբ հանցագործությունների աճ չունենք, հայտարարել է Գուրգեն Ներսիսյանը, նվազել է ծանր ու առավել ծանր հանցագործությունների թիվը։ Մարդու դեմ ուղված հանցագործությունները աճել են 436-353 հարաբերակցությամբ 83 դեպքով, որից 74-ը ոչ մեծ ծանրության հանցագործություն համարվող ծեցի դեպքերն են։ Նվազել են սպանությունները 6-7, դիտավորությամբ առողջությանը ծանր վնաս պատճառելու դեպքերը 7-9 հարաբերակցությամբ։ 2020-ի նոյեմբերի 9-ից հետո Ադրբեջանի զինծառայողներն Արցախի քաղաքացիների նկատմամբ կատարել են ավելի քան 90 հանցագործություն, 60-ից ավելի քրեական վարույթ է ընդունվել։ Գլխավոր դատախազը վստահեցնում է, այդ քրեական գործերը ներքին սպառման համար չեն, 40-ից ավելի կասկածյալի նկատմամբ հայտարարված է հետախուզում։ Եթե դրանք հիմնավորված են, ապացուցված են լուրջ ապացույցներով և դրանց հիմքում կա ապացուցվածության բարձր շեմ, և մենք անմիջապես նկատում և մեզ համար լսելի են լինում Արտասահմանյան նաև գործընկերների արձագանքները։ Դատախազության գլխավոր անելիքների շարքում կոռուպցիոն երևույթների դեմ պայքարն է, անօթևան մնացած քաղաքացիներին կացարանով ապահովելու և հյուրատնային ծառայություններ մատուցելու գործընթացում պետական միջոցների հափշտակության դեպքեր կան, հարուցվել է 9 քրեական գործ։ Ընդամենը վերջին 1 տարում կոռուպցիոն հանցագործությունների դեմ պայքարի շրջանակում հարուցված քրեական գործերով պետությանը պատճառված գույքային վնասը գերազանցում է 500 միլիոն դրամ։ Գրեթե յուրաքանչյուր ամիս այս կամ այն գործով պետական բյուջեի վերադարձվում հաճախ տասնյակ միլիոնների հասնող գումարներ։ Այս ուղղությամբ աշխատանքը պետք է լինի սովորական առօրյայի մաս և առավելագույն կարճամկետում պետք է համակարգային այդ պայքարին լիարժեքորեն ներգրավել բոլոր հետաքննության մարմիններին և հասարակությանն ու անհատին։ Գլխավոր դատախազն անընդունելի է համարում վերջին օրերին մի շարք լրատվամիջոցների կողմից չճշտված տեղեկությունների տարածումը, որոնք շատ դեպքերում խոճապ են առաջացրել մարդկանց մոտ։ Ըստ Գուրգեն Ներսիսյանի, կարգապահության հարցում լրատվամիջոցների դերը մեծ է։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Օր լրատվական։